Բարի երեկո, եթերում Մարզպետարանի ժամն է։ Առաջիկա 30 րոպեներին կներկայացնենք անցնող շաբաթ մարզում կատարված նշանակալի անցուդարձի քրոնիկոնը։ Ինչպես միշտ նախորդն է Լոռու Մարզպետի համար աշխատանքային այցելությունների շաբաթ էր, որը սկսվեց Սպիտակի տարածաշրջանի Կաթնաջուր համայնքից։ Մարզպետարանի մի քանի աշխատակիցների ուղեկցությամբ Արթուր Ալբանդյանը եղավ մարզերի համաչափ զարգացման 4-րդ ծրագրի շրջանակներում կառուցված մանկապարտեզում։ Մարզպետը տեղյակել, որ այն չի գործում, քանի որ կա գույքի խնդիր։ Այդ հարցով Մարզպետը դիմել է Հայաստանի սոցներդրումների հիմնադրամի և շենկազմակերպությանը, իսկ համայնքի ղեկավարն էլ իր հերթին պատրաստակամություն է հայտնել բարեկարգել և ցանկապատել տարածքը։ Այս և այդ հիմնացած մանրամասները Սարգիս Գոգորյանի տեսանյութում։ Կառավարությունն իր 4 հրատապ ծրագրով և 35 միլիոն դրամ ներդրմամբ լուծել է Սպիտակի տարածաշրջանի Կաթնաջուր համայնքի գերխնդիրը, կառուցել է մանկապարտեզ, պայմանով, որ մանկապարտեզի գույքը պետք է գնի համայնքը։ Մանկապարտեզը վաղուց պատրաստ է շահագործման, սակայն Կաթնաջուրցի 30-ից ավելի փոքրիկ կրկին զրկված է նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից, որովհետև համայնքապետարանի միջոցներով գույք ձեռք չի բերվել։ Կաթնաջրի համայնքապետը ստիպված դիմել է մի շարք կազմակերպությունների, խնդրին լուծում տալու համար գործին միջամտել է նաև Լոռու Մարզպետարանը։ Դիմել ենք Հայաստանի սոցներդրումներ հիմնադրամին, տեսնենք, որ տարբերակով կլինի։ Կաթնաջրի համայնքապետարանից ասում են, որ իրենց ունեցած միջոցները կբավականացնի միայն մանկապարտեզի շրջակա տարածքը ցանկապատելու համար։ Մնում է կահավորել մանկապարտեզը, մանկավարժների պակաս չկա, գույք լինելուն պես թե երեխաները և թե նրանց դաստիարակները մուտք կգործեն շենք։ Կլինեն համապատասխան աշխատողներ, որոնք իզորվեն մանկապարտեզի գործունեությունը հնարավորինս լավ կազմակերպելու համար։ Կաթնաջուր համայնքում թեև մանկապարտեզը դեռ չի գործում, բնակիչները ուրախ են, սա վաղեմի երազանք էր։ Շատ ուրախ ենք, որ մանկապարտեզը կառուցվեմ, հա, մեր երեխաների համար փողոցից կկտրվեն երեխաները, լավ կլինի, որ ունենանք ամեն ինչը գյուղում, հատկապես որ մանկուց սկսեն մանկապարտեզից երեխեքը գնան դաստիարակչական աշխատանքներ ունենան։ Լոռու Մարզպետը վստահեցրեց, որ մանկապարտեզը շահագործման կհանձնվի ամենաուշը 2 ամսից, եթե բարեգործական հիմունքներով նոր գույք ձեռք չբերվի, ուրեմն ստիպված կլինեն ժամանակավոր մեկ այլ մանկապարտեզի 5 գույքը տեղափոխել նոր մանկապարտեզ, մինչ հարցին վերջնական լուծում կտրվի։ Սարգիս Գոգորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Մարզպետը եղել է նաև Արևածագում, երկրաշարժից հետո կառուցված գյուղի Արևելյան կամ ինչպես իրենք են ասում Անկեսուրների թաղամասում, տարիներ շարունակ խմելու ջրի խնդիր կար։ Շուրջ 1 ամիս է Արևածագում սկսվել է խմելու ջրի ներքին ցանցի նորոգման աշխատանքները։ Մաշված պողպատե խողովակները փոխարինվում են նորերով։ Սա Լոռու Մարզպետի խոստումներ, որին գյուղացիները երկար են սպասել։ Սկսված աշխատանքների որակին ծանոթանալու նպատակով Արթուր Ալբանդյանն անցած շաբաթ Արևածագում էր։ Արևելյան թաղամասում ջուր ստացել են փոքր ջրամբարից պոմպերի միջոցով օրական ընդամենը 1 ժամ։ Ներքին ցանցի նորոգումից հետո թաղամասը եւ համայնքը կունենա շուրջօրյա ջրամատակարարում։ Դոմը կմնա պրողնել ունենալ ամբողջ գյուղը։ Պետք է հենց անենք, որ մի մարդ դուրս չմնա։ Ցածր մասերը բոլորը ապահովել, բայց վերևի թաղամասը, մեր Արևելյան թաղամասը ջուրը չի բարձրանում, ուժը չի պատում։ Հերվից է գալի։ Իրականացվող շինարարական աշխատանքներին տեղում ծանոթանալու և բնակիչների հետ հանդիպելու նպատակով Արևածագ են այցելել Լոռու Մարզպետը, Մարզպետարանի աշխատակազմի վարչությունների ղեկավարներ, շինարարական կազմակերպության ղեկավարը։ Մարզպետն Ալբանդյանը շրջում է գյուղի թաղամասերում բնակիչների հետ զրույցի բռնվում։ Բացի ներքին ցանցի հիմնանորոգումը, վերանորոգվելու է նաև գյուղի ջրամբարները, ասում է մարզի ղեկավարը։ Շինարարի հետ փորձեցինք հասկանալ, թե ինչ խնդիրների առաջև են կանգնել, որովհետև համայնքի ղեկավարը բազմից հարցը բարձացվել էր, որ մոտ 40 բնակարան այս ծրագրից ավարտից հետո կարող է անջուր մնալ։ Մենք հիմա մասնագետներ կուղարկենք, անպայման մասնագետները կգան ուսումնասիրություն կկատարեն և մասնագիտական եզրակացությունի տալուց հետո կորոշենք, թե այդ 40 ընտանիքի խնդիրը ինչպես ենք լուծում։ Ներքին ցանցը ամբողջությամբ կառուցվելու է, ուղղակի այստեղ ջրի ճնշման հետ է կապված, չի բացառվում, որ պոմպով ջրամբարը ջուր լցվի և հետո օրվա ընթացքում գրաֆիկով ջուր մատակարարեն տվյալ ընտանիքներին։ Լոռու մարզում այժմ սկսված են ջրագծերի հիմնանորոգման լայնածավալ աշխատանքներ։ 2013-2016 թվականների ընթացքում շուրջ 15 համայնքներում նախատեսվում է ջրամատակարարման ներքին ցանցի բարելավում, ասիական զարգացման բանկի միջոցներից նախատեսվում է ներդնել շուրջ 2 միլիարդ դրամ, իսկ վերակառուցման զարգացման եվրոպական բանկի միջոցներից 1 միլիարդ 460 միլիոն դրամ։
Երեք տարվա ընթացքում մարզի համայնքների ներքին ցանցի բարելավման ուղղությամբ ընդհանուր ներդրումը կազմելու է շուրջ 3 միլիարդ 660 միլիոն դրամ։ Ինչպես գիտեք, արդեն միջազգային տնօրենը փոխվել է եւ գերմանական ֆրանսիական օպերատորների կողմից ընտրվել է միջազգային տնօրեն Պատրիկ Լորենը եւ 2014-16 թվականների համար կա արդեն հաստատված ծրագիր, որը իրականացվում է Ասիական բանկի եւ Եվրոպական բանկի ֆինանսական միջոցներով։ Այս առումով, ինչպես տեսնում եք, Ասիական բանկի ֆինանսական միջոցներով արևածագ համայնքում ամբողջ ջրագիծը փոխվում է ներքին ցանցով եւ ջրամբարներով։ Արևածագը ջուր ստանում է Նոեմբերյանի ջրագծից։ Հիմա գյուղը սնվելու է ավելի բարձր ակունքից, ինչի արդյունքում գյուղի երկու փողոցներ եւս ստանալու են ինքնահոշ ջուր եւ ստիպված չեն լինի ջուր ունենալու համար պոմպեր շահագործել։ Աշխատանքների մոտավոր 80% ավարտված է։ Ну, մինչև անսա վերջ համարյա կավարտենք։ Գմնա որոշ միացումներ, բան, այդքան իրենց մոտ շատ արագ ստացվեց։ Դե տեխնիկապան կար ստեղ։ Այժմ ներքին ցանցի հիմնանորոգման աշխատանքներ սկսված են նաև Ստեփանավան քաղաքում Մեծ Բառնիում, Մեծավանում։ Մարզում կան համայնքներ, որտեղ ներքին ցանցը պատկանում է ոչ թե ջրմուխ գոյուղի ընկերությանը, այլ համայնքին։ Այստեղ էլ ներդրումների անհրաժեշտություն կա։ Խնդիրները բարձրացվել է Լոռու մարզպետի մոտ եւ նախատեսվող մեր 5-րդ հրատապ ծրագրում կա մարզպետի հանձնարարականը եւ մոտորապես 6-7 համայնքում մենք նույնպես գումարներ ենք դրել ջրամատակարարման, խմելու ջրամատակարարման ջրի համակարգի բարելավման հետ կապված։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Իդեպ արևածագում մարզպետը մեր թղթակցին տեղեկացրել է, որ ամրանամիսներին համայնքներում մեծածավալ շինարարական աշխատանքներ կսկսվեն կառավարության կողմից մարզերի համաչափ զարգացման արդեն 5-րդ ծրագրով։ Հատկացված գումարը կկազմի շուրջ 1 միլիարդ դրամ եւ այն ամբողջությամբ իրացվելու է 2014 թվականի ընթացքում։ Գարնանացանի մեկնարկը մարզում տրված է։ Բնակլիմայական պայմաններից ելնելով այն սկսվում է Թումանյանի տարածաշրջանից։ Մի շարք համայնքներում իրականացվում է գարու եւ եգիպտացորենի ցանքսը։ Հիշյալ տարածաշրջանում արդեն նաեւ այլ տարածաշրջաններում ըստ պահանջարկի իրականացվում է պարարտանյութի եւ սերմասույի վաշման գործընթացը։ Անդրադառնալով գյուղատնտեսությանը անցած շաբաթվա աշխատանքային խորհրդակցության ընթացքում Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանն ընդգծել էր գարու առաջին վերարտադրության սերմացույի առավելության, պարարտանյութերի եւ դիզվառելիքին պատակային օգտագործման հարցերի շուրջ երկրագործների շրջանում լայն բացատրական աշխատանք տանելու կարեւորությունը։ Գյուղատնտեսության նախարարության ուղարկած գերբեռնված բեռնատարները կանգեն առել Լոռու մարզում 11 տոննա եւ 500 կիլոգրամ։ Հենց այսքան առվույտի պահանջարկ է ներկայացրել Լոռու մարզը, որի գումարները հավաքագրվում են նախապես, ապա սերմացուն բաշխվում է համայնքներին։ Մատչելի գներով այս սերմացուն պարզվում է, պահանջված է մարզի միայն 27 համայնքում։ Ակտիվ է հիմնականում Թումանյանի տարածաշրջանը, երկրորդ տեղում Սպիտակի տարածաշրջանն է։ Լոռու մարզին հատկացվել է նաև 100 տոննա գարու սերմացու, որը ըստ հայտերի պետք է բաշխվի համայնքներին։ Սերմացուն գյուղացիները կարող են ձեռք բերել կիլոգրամը 200 դրամով։ Առաջին վերարտադրության սերմացուն ներկրված է Ռուսաստանի Դաշնությունից, ախտահանված է, համապատասխանում է լաբորատոր բոլոր չափանիշներին, շուտահաս է, ծլում է ընդամենը 87 օրում, վստահեցնում են գյուղվարչությունում։ Գրիգոր Հակոբյանը, հաշվի առնելով մարզպետի հանձնարարականն ու վերջին տարիների փորձը, հորդորում է փորձարկված եւ բարձր բերքատվություն ապահովող սերմացուն չփոխարինել կայում վաճառվող անհայտ որակի եւ ավելի մատչելի գին ունեցող սերմացուի հետ։ Ես կուզենայի նշեմ, որ մեր գյուղացիները չեն փոշմանի, որովհետեւ հետագայում մենք կունենանք իրոք գարանացան գարու սերմացու երկրորդ վերարտադրանքի եւ դա օգուտ կտա մեր մարզին։ Արդեն գնումները քիչ կլինեն։ Այսպես գյուղացուն հնարավորություն է տրվում մոտ 30% պակաս վճարել ոչ միայն նշված, նաև այլ սերմացուների, պարարտանյութի եւ դիզվառելիքի համար։ Օրորի գյուղատնտեսական տարին ավելի է մտնում հունի մեջ։ Նախորդ տարվա հաջողությունները ոգևորիչ են եղել, ավելացել են մշակվող հողերի տարածքները, հողագործությունը դարձել է համեմատաբար ավելի եկամտաբեր։ Լոռու մարզն այսօր գյուղնախարարությունից հնարավորություն ունի ստանալ 3 տեսակ պարարտանյութ՝ ազոտական, կալիումական եւ ֆոսֆորական։ Դիզվառելիքի հարցը եւս լուծված է ու կրկին անհամեմատաբար չելի գներով, միայն թե պետք է այն խնայողաբար օգտագործել։ Այսօր ֆերմերները պետական աջակցությամբ միայն կարտոֆիլի սերմացու չեն ստանում։ Տեղեկացրել ենք, որ ֆերմերներն են կարտոշկայի սերմացուներ վաճառում, իրանք տեղյակ են, դա շուկայական գներով, թե ոնց իրանք պայմանավորվում են եւ գնում այլ
ֆերմերներից։ Մնում է հուսալ, որ նախորդ տարվա պես եղանակը հողագործի կողմից կլինի։ Ավելացնենք նաև, որ մարզում տեղադրվելու է եւս 5 հակակարգտային կայան։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Փոխմարզպետների օրակարգը վերջին մի քանի շաբաթվա ընթացքում խիստ ծանրաբեռնված է Տիգրան Բադոյանն օրինակ համայնքապետերի հաշվետվությունները լսելու համար այցելել է ավելի քան 20 համայնք։ Ասում է, հաշվետվությունների այս ձևաչափը կարևոր է այնքանով, որ դրանց ներկայացման ժամանակ համայնքի բնակիչները ստանում են իրենց ուզող հարցերի պատասխանները։ Բացի դա, եթե համայնքապետները շարունակեն այսպես աշխատել եւ ներկայացնեն իրենց կատարած ծախսերն ու դրանց հիմնավորումները, այլևս առիթ չեն տա մտածելու, թե համայնքի եկամուտները գրպանվում են։ Եվս մեկ կարևոր ու դրական երևույթ կա այս ամենի մեջ։ Համայնքի բնակիչները լսելով, որ իրենց վճարացարկերը ծախսվում են իրենց համայնքի խնդիրները լուծելու համար, ժամանակին են վճարումներ կատարում, դե իսկ սեփական եկամուտների հավաքագրումը մարզում օրակարգային հարցերից թերևս գլխավորն է։ Այս ամենի արդյունքում ի վերջո բնակիչը ներգրավում է համայնքապետարանի աշխատանքում և սկսում է անհանգստանալ այն խնդիրներով, որոնք ծառացած են համայնքի առջև, որն էլ իր հերթին բերում է մասնակցային կառավարման։ Այսպես համայնքներում կարելի է ճանապարհներ բարեկարգել, դպրոց վերանորոգել, լուծել ջրի խնդիրը և այլն, իսկ դրանց չլինելու դեպքում նշված խնդիրներով անհանգստացած բնակիչը գոնե կիմանա, որ դա հնարավոր չէ, որովհետև համայնքը գումար չունի, իսկ մինչ այս ավելի տարածված էր մտածել, թե գումար կա, բայց գործ չի արվում։ Անկախ նրա զբաղեցրած աշխատանքից կամ սոցիալական կարգավիճակից, ցանկացած մարդ հաշվետվությանը կարող է ներկա գտնել։ Դա հրապարակային գործընթաց է, դա պարտադիր գործընթաց է և համայնքի ամեն մի բնակիչ իրավունք ունի տեղեկացված լինելու, թե համայնքում նախորդ տարվա ուրեմն ֆինանսական մասնավորապես մասով ինչ տեսակի ծախսեր է կատարվել կամ բյուջեի եկամտային մասը ինչքանով է ուրեմն համալրվել։ Հարց է առաջանում, ինչ խնդիրներ են բացահայտվել մինչ օրս։ Ի պատասխան այս հարցին Տիգրան Բադոյանն ասում է, որ խնդիրներ կան մշտապես, սովորաբար հաշվետվությունների ներկայացման օրերին ներկա բնակիչները ավելի շատ նախընտրում են իրենց հարցերն ուղղել մարզկենտրոնից եկած պաշտոնատար անձանց և հենց նրանցից պահանջել խնդիրների լուծում։ Սա էլ բացադրություն ունի, ավելի բարձր պաշտոն, ավելի լավ հնարավորություններ, սա իհարկե ավելի տարածված տեսակետի համաձայն, իսկ իրականում ամեն ինչ կախված է հենց համայնքից, որքան սեփական եկամուտ է հավաքագրվում, այնքան ավելի շատ գումար է ունենում համայնքը։ Կան նաև խնդիրներ, որոնք կարող են լուծել հենց բնակիչները, սակայն ծուլանում են։ Դրանցից է օրինակ ներհամայնքային ճանապարհի այս կամ այն հատվածի փոսալուծումը։ Եթե 10 տղամարդ գյուղի մի ծայրից ավազ բերի ու փոսերը լցնի, դրանից միայն համայնքը կշահի, բայց որքան էլ զարմանալի է, երբեմն նման խնդիրներ են բարձրացվում։ Այս դեպքում մարզպետարանի մոտեցումը մեկն է. եկեք միասին աշխատենք ու լուծենք խնդիրները։ Հաճախակի լինում են բողոքներ, առաջարկություններ, դժգոհություններ, շնորհակալական խոսքեր, դա մեր սովորական աշխատանքային գործընթաց է։ Լոռու մարզպետարանի տեղական ինքնակառավարման հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանն այնտեղ է, որտեղ կա հաշվետվություն, ասում է, հաշվետվությունների ներկայացման մասնակցային ձևաչափը նաև խնդիրներին լուծում գտնելու լավագույն տարբերակ է։ Այսօր հնարավորության սահմաններում գիտենք, որ համայնքի բյուջեները հնարավոր չեն, որ կարողանան բոլոր համայնքի դեմ խնդիրների լուծում տալ։ Դրա համար մարզպետարանի կողմից ընդունվում են տվյալ հարցերը, թե տվյալ համայնքներում ինչ խնդիրներ կան, և հնարավորինս սահմաններում, ասենք պետության կողմից աջակցություններ եղնելու դեպքում անպայման կտրամադրվեն համայնքներին տվյալ խնդիրները լուծելու համար։ Փոխմարզպետ Վանիկ Ասատրյանին հանդիպեցինք մոտ 20 համայնքում, վերջինս համայնքներ կատարած այցերի ընթացքում կարևորեց հատկապես սեփական եկամուտների հավաքագրումը։ Նրա մասնակցությամբ բոլոր հաշվետվությունները անցան ակտիվ ու, որ ամենակարևորն է, կառուցողական բնակիչների հետ բանավիճելուց մինչև այս կամ այն խնդրին անմիջական արձագանք, ամեն ինչ անուն համայնքի ղեկավարի կառավարումը մասնակցային դարձնելու։ Հիմա մենք որ շահագրգռված ենք, որ հարկահավաքությունը սեփական եկամուտներն ապահովի, մեզ հեչ հետ արկի չ, որտեղ գումարը գալիս է ձեր դուք չէ, այդ գումարը ծախսվում է ձեր վրա։ Մնում է եւս մեկ անգամ տեղեկացնել մարզի բնակչությանը, որ համայնքապետերի հաշվետվություններին կարող են մասնակցել բոլորը, մուտքն ազատ է, խոսքի իրավունք տրվում է բոլոր ցանկացողներին։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Մարտի 18-ին կայացել է Վանաձոր համայնքի հավաքանու հերթական նիստը, որին մասնակցել է նաև Լոռու մարզպետը։
Ավականու անդամները տարբեր հարցերով դիմել են մարզպետին և ստացել սպառիչ պատասխաններ։ Իդեպ, պատասխանելով ավականու անդամներից մեկի, Վանաձորի բյուջեն 2013 թվականին շուրջ 130 միլիոն դրամով պակաս դոտացիա ստանալու հարցին, մարզպետը նշել է, որ դրա փոխարեն Վանաձորում 2011-13 թվականներին պետական բյուջեից և այլ աղբյուրներից իրականացվել են 5 միլիարդ 400 միլիոն դրամի աշխատանք, այսինքն յուրաքանչյուր տարի Վանաձորում իրականացվել է համայնքային բյուջեին գրեթե համադրելի գումարով աշխատանքներ։ Սարմանալին այն է, որ ավականու անդամները իրազեկված չեն եղել քաղաքում կատարված աշխատանքների համար հատկացված գումարների չափի մասին, ինչը վկայում է, որ թե Վանաձորում և թե մյուս համայնքներում ավականու անդամներին բացառապես հետաքրքրում է և համայնքապետերն էլ որպես կանոն հաշվետվությունների ժամանակ շեշտը դնում են միայն համայնքային բյուջեների եկամուտների ու ծախսերի հաշվետվության վրա։ Մանրամասները տեսանյութում։ Նիստի օրակարգում այս անգամ ընդամենը երկու հարցեր ընդգրկված։ Դրանցից առաջինը վերաբերում էր Վանաձորի համայնքի 2013-ի բյուջեի կատարման հաշվետվությունը հաստատելուն, իսկ երկրորդը Սամվել և Արթուր Հակոբյաններին նվիրված հուշակոթողի տեղադրելուն։ Վերջին հարցի շուրջ ծեկուցմամբ հանդես եկավ ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի պետ Տիգրան Պապանյանը։ Քվեարկության արդյունքում հարցն անցավ միաձայն։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանն արդեն զեկուցեց համայնքի 2013 թվականի բյուջեի հաշվետվությունը։ Նա ներկայացրեց անցած 1 տարվա ընթացքում համայնքի վարչական և ֆոնդային բյուջեի եկամուտները։ Ընդհանուր առմամբ բյուջեն եկամուտների գծով կատարվել է 98.4%-ով, փաստացի մուտքերը կազմել են 2 միլիարդ 114 միլիոն 67.7 հազար դրամ։ Իսկ ինչ վերաբերում է համայնքի գույքի կառավարմանը, սեփական եկամուտների հաշվառմանն ու հավաքագրմանը, քաղաքապետը տեղեկացրեց, որ ընթացիկ տարում օտարվել է համայնքային սեփականություն համարվող ընդամենը 7 գույք։ Սամվել Դարփինյանը խոսեց նաև կոմունալ տնտեսության վերաբերյալ հարցերի շուրջ։ 14,273 քառակուսի մետր ճանապարհներ, որոնք այդ աշխատանքները կատարվել են 45 փողոցներում և որի վրա ծախսվել է 127,655,000 դրամ։ Նիստի ընթացքում ներկաներն անդրադարձան նաև մշակույթի և կրթության, ֆիզկուլտուրայի և սպորտի բնագավառում իրականացված գործնական բարեփոխումներին, իրագործված ծրագրերին, ինչպես նաև արտաքին հարաբերություններում համայնքի ձեռքբերումներին։ Ներկայացված հաշվետվության համաձայն, միայն 2013 թվականին Վանաձորում աշխատանքով ապահովել է 561 մարդ, իսկ գործազուրկների թիվը կազմում է 3427։ Ընթացիկ 1 տարում հրավիրվել է ավականու 13 նիստ, 117 նախագիծ նախապատրաստվել հաստատման, գրանցվել է 1100 ծնունդ, 715 ամուսնություն, 179 ամուսնալուծություն, 1024 մահ և 4 որդեգրման դեպք։ Զեկուցման ավարտից հետո ներկայացված հաշվետվությունը դրվեց քվեարկության, 9 կողմ և 5 ձեռնպահ հարաբերականությամբ հարցը հաստատվեց։ Դեմ արտահայտվեց միայն ավականու անդամ Արամ Խաչատրյանը։ Ավականու նիստին ներկայ էր նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Պետական բյուջեը յուրաքանչյուր հրատապ ծրագիր, եթե իրականացվում է, գումարի չափ Վանաձոր քաղաքի հատկացնենք քաղաքապետարանին, դուք արդեն այդ քննարկման արդյունքում մտածեք, որն է ավելի հրատապ քաղաքի համար, բայց չենք անձնավորելու, իրականում օբյեկտիվ մոտեցումը լինելու, թե որն է քաղաքի համար ավելի հետաքրքրի, որ լավագույնը համ ինֆորմացված լինի ավականին, թե պետական բյուջեով ինչքան գումարներ է ներդրվել Վանաձոր քաղաքի քաղաքում ծրագրեր իրականացնելու համար, և նաև ինքներդ առաջարկություն կանեք, մենք կապատրաստ ենք ամբողջությամբ ձեր առաջարկություններին ընդառաջվել։ Մարզպետի հանդիպում ավականու անդամների հետ առաջին անգամ էր։ Արթուր Նալբանդյանն առաջարկեց նրանց հանդիպումները դարձնել պարբերաբար, որոշ հարցերի շուրջ լուրջ քննարկումներ ծավալելու ակնկալիքով։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Իդեպ, մարզպետը տեղեկացրել է Վանաձորի ավականուն, որ 2014 թվականին Վանաձորի տեղական բյուջեն պետ բյուջեից լրացուցիչ կստանա 246 միլիոն դրամ, որի մեջ մտնում է նաև նախորդ տարվաց ստացված 139 միլիոն դրամ դոտացիան։ Եթերում մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ ՀՀԿ Լոռու մարզային երիտասարդական կազմակերպության նախագահ Լոռու մարզպետի օգնական Արման Սարգսյանի և ՀՀԿ Տավուշի մարզային երիտասարդական կազմակերպության նախագահ Տավուշի մարզպետի օգնական Կարեն Իսկանդարյանի նախաձեռնությամբ տեղի ունեցավ «Մաքուր պահենք մեր շրջակայքը» խորագրով միջոցառում, որին աջակցել էր ՀՀԿ Լոռու մարզային խորհրդի նախագահ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և Մեծ Պառնի համայնքի գյուղապետ Գագիկ Պալյանը։ Միջոցառման նպատակը թռչկանի ջրվեժի գետափնյա և մերձակա տարածքների հանգստի և ժամանցի վայրերի մաքրումն ու բարեկարգումն էր, այդպիսով նպաստելով զբոսաշրջության զարգացմանը տարածաշրջանում։ Ոչ միայն
մեր թրշկանը ունի մակրության ու ուշադրության խնդիր եւ որոշել ենք բազմաթիվ այցերով, փոխադարձ այցերով տարբեր մեր համար նշանակություն ունեցող բոլոր վայրերը, թե եկեղեցական, թե բնապահպանական ուշադրության կենտրոնում պահել եւ այս միջոցառումը Տավուշի մարզի հետ համատեղ իրականացրեցինք մեր մարզային երիտեվի երիտասարդներով, ակտիվ երիտասարդներով այսօր համագործակցությամբ ներկային կազմի միջոցառմանը թրշկանի ջրվեժի հարակից տարածքը փորձեցինք մաքրել կուտակված աղբից։ Լայն թափով շարունակվում են անկախության տարիներից ի վեր մեր երկրում իրականացված ամենախոշոր արդյունաբերական ձեռնարկության, Թեղուտի լեռնահանքային համալիրի եւ այլ միավորների շինարարական աշխատանքները։ Շինաշխատանքներին զուգահեռ ավարտին են մոտենում նաև կապիտալ մակաբացման աշխատանքները։ Կառուցվող բացահանքն արդեն ընդհուպ մոտեցել է հանքային մարմնին եւ մոտ ապագայում իզորու կլինի հանքաքարի պահանջված քանակը կանոնավոր մատակարարել հարստացուցիչ ֆաբրիկային։ Արտակուստ բարձրացող այս աշխատանքներն իրականում պահանջում են գերճշգրի ճարտարագիտական հաշվարկներ եւ շատ փոքր թվացող շեղումներն անգամ կարող են տնտեսական մեծ վնասների հանգեցնել։ Այս գործում առաջնակար կարևորություն ունի լեռնահանքային ծանր տեխնիկայի աշխատանքը։ Թեղուտու մակաբացումն ու դատարկապարների տեղափոխումն իրականացվում են ամերիկյան կատերպիլար մագնիսի 10 խորանարդ մետր ծավալով շերեփ ունեցող էքսկավատորներով եւ 90 տոննա բեռնատարողության բեռնատարներով։ Կատերպիլար ընկերությունն աշխարհում հայտնի է շրջակա միջավայրի պահպանության հարցերում իր խստապահանջ մոտեցումներով, սակայն ինչպես պնդում է Թեղուտ փակբաշնետիրական ընկերության համապատասխան ծառայության պետը, որպիսի տեխնիկան աշխատի այնպես, ինչպես պետք է, անհրաժեշտ է ապահովել կանոնավոր պատշաճ սպասարկում։ Որպեսի կանխարգել ենք հետագա անսարքությունները, որը կարող ունենա վատ հետևանք նույնիսկ շրջակա միջավայրի համար, օրինակ յուղի արտահոսքերը, որ նմանատիպ երևույթների համար, կամ որ պարապուրտների նվազացումը, որը շատ կարևոր ցուցանիշա հանքի աշխատանքի համար։ Այս մեքենաների պլանային կանխարգելիչ տեխնիկական ստուգումները կապիտալի եւ ընթացիկ վերանորոգումներն իրականացնում է համապատասխան արտոնագիր ունեցող մասնագիտացված կազմակերպություն, իսկ անվադողերի վերանորոգման, զոդման, հարագամաշպահայստամասերի փոխման եւ նմանատիպ այլ աշխատանքներն իրականացվում են տեղում ծառայության ուժերով։ Արմեն Գևորքյանը նշում է, որ ծառայության աշխատակիցները պարբերաբար վերապատրաստման դասընթացներ են անցնում եւ ատեստավորվում։ Անցած ժամանակահատվածում արդյունավետ աշխատանքով աչքի են ընկել եւ տարբեր ամիսների լավագույն աշխատողներ են ճանաչվել ծառայության աշխատակիցներ Արթուր Էվոյանը, Արտակ Մարկարյանը, Սամվել Պարանյանը, Ասպուրակ Շահկյանը։ Շուտով այս արտադրամասում նոր ավելի ժամանակակից սարքավորումներ են ներդրվելու։ Ապրիլ ամսից պատրաստվում ենք նոր տիպի ժամանակակից սարքավորումների տեղադրումը, որը անհամեմատ կկրճատի նման տիպի երևույթները ու բացի այդ էլ մեքենաների աշխատանքային պատրաստակամության գործակիցը կբարձրացնի, այսինքն միայն ստեզուտ շրջակամիջավայրի աղտոտելու հարցը չի, կարողա հենց այդ շրջակամիջավայրից որ ցանկալի մասնիկ հայտնվի մեքենայի համակարգի մեջ, որը նույնպես ոչ ցանկալի հետևանքներ կարող ունենա, ու եթե կիրառելով, ներդնելով այդ նոր համակարգը, արդեն շատ հարցեր անհամեմատ արագ եւ օպերատիվ կլուծվի ու մեքենայի հուսանելիությունն էլ կբարձրանա։ Իդեպ կատերպիլար ընկերությունը Վալեքս խմբի ընկերություններին դասակարգում է որպես ADAS-ի հաճախորդ գործընկեր։ Դա կատերպիլարի դասակարգման ամենաբարձր կարգավիճակն է եւ տարածաշրջանում այդ կարգավիճակը դրվել է միայն Վալեքս խմբի ընկերություններին։ Եթերում Մարսպետանի ժամն է եւ թողարկման այս հատվածում իրազեկված լինելու ձեր իրավունքը էջն է։ Հայաստանի Հանրապետության կառավարության երեխայի տարիքը որոշող հանձնաժողովի կազմն ու լիազորությունները հաստատելու եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2005 թվականի հունիսի 23-ին համապատասխան որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին նոր որոշման համաձայն Լոռու մարզպետի որոշմամբ ստեղծվել է Լոռու մարզպետի գլխավորությամբ գործող երեխայի տարիքը որոշող մարզային հանձնաժողով։ Հանձնաժողովի քարտուղարն է Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը։ Տեղեկացնենք, որ հանձնաժողովը գործում է այն երեխաների տարիքը որոշելու համար, որոնք հանգամանքների բերումով ծնվել են տնային պայմաններում եւ ժամանակին ծննդյան վկայական չեն ստացել եւ դպրոցական տարիքի հասնելուն պես խնդիրներ են ունենում։
Նման դեպքերը նախ եւ առաջ հանդիպում են Վրաստանի նախկին այն քաղաքացիների ընտանիքներում, որոնք 90-ական թվականներին վերաբնակվել են Հայաստանում առանց օրինական փաստաթղթերի եւ գրանցում չեն ստացել։ Ձեզ հետաքրքրող հարցերով կարող եք դիմել հետեւյալ հեռախոսահամարներով 0322 233 99, 091 91 14 06, 055 98 14 06։ Հեռախոսահամարները երևում են նաեւ ձեր հեռուստաէկրաններին։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Մեծ Այրում համայնքում մշակում են հիմնականում արևածաղիկ, հացահատիկ, իսկ վերջին երկու տարվա ընթացքում նաեւ հաճար։ Այստեղ ևս քիչ չեն այգիները, իսկ պտղի իրացման խնդիր ի հայտ է գալիս ամեն տարի։ Միջազգային կազմակերպությունների ֆինանսավորման պտղի պահպանման համար գյուղում առաջիկայում նախատեսում են կառուցել սառնարանային տնտեսություն։ Մեծ Այրումի բնակիչ Վազգեն Սարաջյանը ֆերմեր է։ Վարձակալել եւ իր գործընկերների հետ մշակում է շուրջ 20 հեկտար վարելահող։ Բարի աշխատանքները անձամբ է կատարում խնայելով միջոցներ, բացի այդ սիրում է հողի հետ աշխատանքը։ Շուրջ 20 հեկտար վարելահողում արևածաղի կեցանելու։ Տարածքը անջրդի է։ Աշնանը այս տարածքում նախատեսում էր աշնանացան ծորենցանել, սակայն ֆինանսական դժվարություններ ունեցավ ու չկարողացավ։ Հիմա որոշել է նույն տարածքում արևածաղիկի ցանց կատարել։ Պատճառը արևածաղիկի բերքի համեմատաբար կայուն շուկայական արժեքն է։ Այդ բերքին, եթե նորմալ է, միջև 600-700, եթե վատա 500-400 դրամ։ Ավելի լավ այդ քիչ հողի վրա ավելի շատ աշխատես, ավելի շատ գումարներ դնես, դե պարարտանյո թերման։ Այդ մի կտոր հողից ավելի շատ բերք ստանաս օգուտ, քան թե շատ ցանես ու անվորակ։ Վազգենի կոոպերատիվը գյուղտեխնիկայի պակաս չունի, կարողացել են գնել նաև նոր գյուղտեխնիկա։ Կոմբայն ունենք, տրակտոր ունենք, չինական փոքր տրակտոր ունենք, ագբալեզինգից ենք վերցրել անցած տարի։ Մեծ Այրումի գյուղապետ Սահակ Նազարյանը նշում է, որ համայնքը գարնան գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկին լուրջ խնդիրներ չունի։ Դեռևս նախորդ տարի աշնանը գյուղը ստացել է 15 տոննա պարարտանյութ, որը դեռևս չի սպառվել, սակայն նույնքան էլ կստանան գարնանացանի համար։ Խնդիրը միայն խորհրդային ժամանակներից մնացած գյուղտեխնիկան, որը մաշվածության պատճառով հաճախափանվում է։ Եվ մեծ կորուստներով է բերքը հավաքը իրականանում, և գյուղատնտեսական աշխատանքները ժամանակի մեջ չեն հասցնում տեղավորվեն։ Աշնանը շուրջ 200 հեկտար աշնանացան ծորեն ու գարի է ցանվել, շուրջ 100 հեկտար հող արդեն իսկ վարվել է գարնանացանի համար։ Գյուղացիները նախատեսում են ցանել արևածաղիկ, եգիպտացորեն եւ հաճար։ Մեծ Այրումում եւս բացի ցանքատարածությունների ավելացումը ավելանում է նաեւ նորատուն կայգիները։ Տխլենու այգի եմ հիմնադրել, մի տարվ, մի հեկտար ավել։ Անգուզենու այգի եմ, մի 6000 մետր։ Հա նոր այգիներ եմ հիմնադրել, հետո նրան այգի եմ ուզում մի հեկտարի չափ, տնկիներս ունեմ 2 տարեկան, շահասրի հանեմ, իրեմ տեղադրեմ։ Այգիների ավելացման հետ սակայն անհրաժեշտ է նաև մրգի իրացման խնդիրը լուծել։ Հեյֆեր բարեգործական կազմակերպության հետ համատեղ գյուղապետարանում իրականացնում են ծրագիր, որի արդյունքում գյուղում հիմնվելու է սառնարանային տնտեսություն։ Խաղողը, եթե մարդիկ մեծ դժվարությամբ տանում են Պրոշյանի գործարանում սեղանի սորտ խաղողը հանձնում, արդեն հնարավորություն կունենան սառնարանային տնտեսությունում պահեն և 1-2 ամիս հետո կրկնակի եռակի անգամ թանկ գներով վաճառեն շուկաներում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Եվրոպական միության ֆինանսավորման համայնքներում իրականացնում է կանանց սոցիալական տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը, որը նպատակ ունի մարզի կանանց շրջանում խթանել ձեռներուցությունը։ Ալավերդու և Հարակից 8 համայնքների ներկայացուցիչներ հավաքվել էին, որպեսզի քննարկեն իրենց համայնքների խնդիրները, զարգացման հեռանկարներն ու հնարավորությունները։ Համայնքներում եղած հնարավորություններն օգտագործելով կանայք տղամարդկանց օգնությամբ կարող են իրականացնել բիզնես ծրագրեր, բայց դրա համար նախ պետք է վերհանել այն հնարավորությունները, որի միջոցով համայնքները կարող են զարգանալ։ Բուրըն քննարկումների արդյունքում խմբերը նախանշում են այն առավելությունները, որով կարող են մրցակցել հարևան համայնքների հետ և որից կարող են տնտեսական օգուտներ ստանալ։ Քննարկված գաղափարները կվերամշակի փորձագիտական խումբը, ստեղծված տեղական տնտեսական զարգացման մոդելներով էլ կառաջնորդվեն կոնկրետ ծրագիր իրականացնելու համար։ Իսկ ծրագիրն առավել գրագետ կազմակերպելու համար խմբերի համար ծրագրերության զարգացման դասընթաց կկազմակերպի, առավել հաջողված ծրագրերը կֆինանսավորվեն ծրագրի շրջանակներում։ Ես վստահ եմ, որ մեր երկրի հիմնական խնդիրների մի զգալի մասնաբաժինը գալիս է այն պատճառով, որ մեր երկրում կանայք բավարար մասնակցություն չունեն տարբեր գործընթացներին, այդ թվում եւ հասարակական, եւ տնտեսական, ինչու՞ չէ նաեւ, որից բխում են քաղաքական մասնակցությունը։
Եվ ծրագրի ընթացքում ծրագրի նպատակն է բարձրացնել կանանց մասնակցությունը, ներգրավվածությունը իհարկե տնտեսական ոլորտում առաջին հերթին, եւ տնտեսական ոլորտն էլ գիտենք, որ կազմում է ընդհանրապես երկրի զարգացման հիմքը։ Մարզի համայնքներն ացնում է սեփական ֆինանսների կառավարման նոր մոդելի։ Գանձապետական համակարգը ստեղծվել է 1996 թվականին երկրում վարչատերիտորիալ նոր բաժանման անցնելուց հետո եւ գործել է ֆինանսների նախարարության կառուցվածքում։ Գանձապետարանի կողմից իրականացվում էր բյուջետային կառույցների կանխիկ դրամական հոսքերի կառավարումը եւ իրականացնում պետական բյուջե դրամական միջոցների ներհոսքի ու արտահոսքի հսկողություն։ Կառավարության համապատասխան որոշմամբ գանձապետարանները լուծարվում են եւ նրանց գործառույթներն այսուհետ իրականացնելու են համայնքներն իրենք։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի ֆինանսական բաժնի 3 աշխատակիցները արդեն իսկ վերապատրաստման դասընթացներ են անցել եւ ստացել համապատասխան սերտիֆիկատներ, իսկ մարտի 11-ից արդեն գանձապետարանի գործառույթներն իրականացնում են առանց աշխատասենյակից դուրս գալու։ Դժվարությունների առաջ չենք կանգնել դեռևս, բոլոր փոխանցումները, բանկային ֆինանսավորումները մեր հոակների, որոնք գտնում են համայնքի ենթակայության տակ, այդ բոլոր գործառույթները կատարելու ենք հիմա մենք։ Ամսի 11-ից սկսած փորձնական աշխատանքներ կատարել ենք, բոլոր փոխանցումները կատարվել են բարեհաջող, դեռևս խնդիրների առաջ չենք կանգնել։ Համայնքի բյուջեի փոփոխությունները, ֆինանսավորումները եւ բոլոր բանկային փոխանցումները հիմա կատարում են համայնքապետարանները, իսկ վերահսկողությունը միանգամից իրականացնելու է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարությունը։ Հաշվապահներն աշխատում են հատուկ ծրագրով, որը կոչվում է հաճախորդ գանձապետարան եւ հայերեն տարբերակով է։ Որևէ խնդիր իմ տեսակետից իհարկե չի առաջացնի, որովհետև մենք որ կարողանում ենք աշխատել այս ծրագրով։ Ինքը ծրագիրը կոչվում է client treasury, հաճախորդ գանձապետարան, որը մշակել է ֆինանսների նախարարությունը, որը էլեկտրոնային տարբերակով աշխատում ենք։ Իմ կարծիքով դժվարությունների առաջ չենք կանգնի։ Օզունի գյուղապետարանի հաշվապահը պատմում է, որ շաբաթվա մեջ 3-4 անգամ գնացել է Ալավերդի գանձապետարան։ Ասում է, դա իր աշխատանքը բարդացնում էր միայն ժամանակի առումով։ Քիչ է դժվարություն չէր, մեր հայտերը գրում էինք տանու գանձապետարան ներկայացնում եւ ժամանակի կորուստ էր մենակ։ Այսուհետ մենք ենք կատարում, ընդամենը 4 փոխանցում են կատարել։ Դժվարության եթե հանդիպել ենք, զանգել ենք նախարարություն, բացատրել են, քայլ առ քայլ կատարել ենք, ստացվելա։ Ստեղծված համակարգը բյուջետային հիմնարկներին հնարավորություն է տալիս առցանց կառավարել իրենց հաշիվները, յուրաքանչյուր փոխանցում տևում է ընդամենը 10 րոպե, սակայն գործարքի արագությունը անմիջապես կապված է նաև ինտերնետի արագության հետ։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, հետևեք նաև հաղորդման կրկնությունների, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։